Երաժիշտ Հայկ Գրիգորյանը վերջին 2 տարում նաև որպես նկարիչ է ներկայանում։ Արվեստագետի կյանքում թաքնված տաղանդը բացահայտելու հնարավորություն է տվել COVID-ի օրերին տանը մնալը։ Ես էլ երևի միշտ այնպես պարապ մնալու արդյունքն է, որ միշտ մի բանով զբաղվես, տունը ջրաներ կունենա, ասենք որ կավ ունենայի, կարողա քանդակեի։ Հայկը փոքր տարիքում նաև քանդակագործությամբ է զբաղվել։ Ասում է ճակատագրականներ տնից տարիներ առաջ կնոջ նվիրած ներկերը հայտնաբերելն ու ստեղծագործելը։ Այսօր արդեն Փյունիկ զարգացման կենտրոնում նկարչի անհատական ցուցահանդեսն է։ Միշտ ինչ-որ տենց նոտաների հետևը, որ իմ, ասենք թե արկեստրի կուարտյաները նայեն, հետև միշտ նկարած է ինչ-որ բաներ, տենց գրիչով։ Այսինքն ձեռս միշտ այդ ձգտումը ունեցել է նկարչության։ Դե դա արդեն ժամանակ հայտնվեց։ Ինչ-որ մի երկու բան նկարեցի, գցեցի Facebook, մարդիկ ինչ-որ ռեակցիա տվեցին, դե հենց կամաց, ինչ-որ մի պահին սկսեցի լուրջ վերաբերվել պրոցեսին, այսինքն միջև էտ շատեր ասում էին վայ բան, չգիտեմ, վաճառի, ես երաշխություն ես եկեք առաք, ես ինչ գործում եմ նկար վաճառեմ, հետո ինչ-որ մի պահ սկսեցի լուրջ վերաբերվել հենց։ Նկարչի աշխատանքներում գերակշողը դասական սև ու սպիտակ գույներն են, երբեմն վառ գույների դետալներով։ Ինձ դուր է գալի, ինձ ֆոտոն էլ է սև ու սպիտակ դուր գալի, սև ու սպիտակը ավելի արտահայտիչ է իմ կարծիքով, եթե ինչ-որ աբստրակտ նկարներ կարա գունա, ու տարբեր ունեմ, գունավոր, ասենք դիմանկարներ էլ ունեմ, մնաց չի, որ մենակ, հետո ինձ ավելի հեշտ է երևի սև ու սպիտակ ամել աշխատել, քանի որ կրթություն չունեմ նկարչական, մի քիչ գույն խառնել, դեմքի գույնը գտնել, բան ինձ ավելի բարդ է, չնայած եթե կարիքը լինի, ունեմ տենց աշխատանքներ, բայց հետո ավելի շատ տեսնում եմ սենց։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունիսի 15-ը ներառյալ, ժամը 17-ից 20-ը։ Ալիսա Մելքոնյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն այսօր։